կառուցվեց Տոնինի Նալբանդ։ Կառուցվել է մանկապարտեզը, ընդհանուր արժեքը 350 միլիոն։ Այսինքն հիմա հունիսի 1-ի դրությամբ կունենանք մանկապարտեզը, ներսը կգան, դեպի ներս։ Հա, այս ճաշարանի բլոկն է։ Ճաշարանի գլուխ։ Միացրած է ջուրը բանը, թե Այո։ չէ։ Մշտական է ջուրը, թե։ Խոհանոցն է։ Արդեն խոհանոցը։ Իսկ հիմա քանի երեխա ունեք, որ պետք է գա։ 200։ Այդ 200 հերիք է, դե կտեղավորվեն։ Իսկ բանը մի հատ էստեղ հանդես դահլիճ ունեք։ Երաժշտական պարապմունքների համար է նախատեսված։ Խմբերի թիվ կա, դրանից ավելի ուսումը զուգահեռ կարողանում է։ Կարող է այս ֆունկցիաների վրա շատ տարածք ենք կորցրել, կարող է ասենք հնարավոր է լիներ 230 կարողություն տարաներ զարգացնել, դա էլի նախագծման խնդիր է, արդեն էլ բան չենք կարող պատկերացրի, այսինքն տարածքը ավելի օպտիմալ բան արվել, այդքան շատ սենց սրահներ, կաբինետներ չլիներ, խմբասենյակ, ասենք մի հատ ավելի լիներ, 30, բայց այս բան նախագծման խնդիր է։ Այս անկեղծ ասեմ, հենց ինչ աչքս առավ միանգամից այս պատշգամբին, որովհետև շատ լավն է։ Սենց ապակիով լրիվ նոր ստիլի պատշգամբ, մանավանդ երեխեքի համար։ Ավելի ցածր մասը 15 Ինչպես եք։ Բարև ձեզ, պարոն վարչապետ։ Մանկապարտեզ գալու են, թե չէ։ Նորից Երևան, անպայման, հա, մեր Երևանի աթոռներն են։ Շատ ուրախ եմ, որ նման մանկապարտեզ ունենք։ Շնորհակալություն, որ մեր հայրենիքում դպրոցներ, մանկապարտեզներ կառուցել եք։ Իմ հարցը, որպես Վանաձորի քաղաքացի, ես ուզում եմ մեր քաղաքը չանտեսվի։ Խնդրում եմ, որպես երրորդ քաղաք, չանտեսեք։ Մեր ժողովուրդը ձեզ սիրում են, ուրախ են ձեզ հյուրընկալելու համար։ Ուղղակի խնդրանքը, ես ընդհանուր եմ ուզում հարցը բարձրացնել։ Իսկ մանկապարտեզի համար շնորհակալություն, որ մեր թաղամասը վերջապես տնակներից շնորհակալություն, հաջողություն ձեզ։ Շնորհակալություն ձեզ, նորմալ ժողովրդի կողմից, ես շատ գոհ եմ ձեզանից։ Շնորհակալություն։